Բարև ձեզ, MJ News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Բայդենը Հայաստանում դեսպանի թեկնածու է առաջադրել։ Պամպեոն Ռուսաստանին մեղադրել է ցեղասպանության մեջ։ Ռուսաստանի գործողությունները ոչնչով չեն տարբերվում նացիստների արածից, ըստ Զելենսկու հաղթանակի արագացումը Ուկրաինայի ազգային նպատակն է։ Հայաստանի նախկին նախագահ Արմեն Սարգսյանի որդին ցանկացել է գնել Մակդոնալդսի ռուսական ցանցը։ Լավրովը Բաքվում քննարկել է հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Ամերիկացիների մեծ մասը բացասաբար է գնահատում Ջո Բայդենի աշխատանքը նախագահի պաշտոնում, հայտնում է Ռոյթերսը վկայակոչելով Իպսոս սոցիոլոգիական ծառայության հետ համատեղ անցկացված հարցումը։ Ըստ հետազոտության, Բայդենի հավանության տոկոսը հասել է 36%-ի։ Հունիսի կեսերի համեմատ նվազելով 3%-ով։ Բայդենի վարկանիշը 4 շաբաթ շարունակ անընդհատ նվազում է։ Ամենից շատ ամերիկացիները անհանգստացած են տնտեսական իրավիճակով։ Հարցման արդյունքների համաձայն հարցվածների 34%-ը տնտեսական խնդիրները համարում է ամենագլխավորը։ Ռոյթերսը նշում է, որ նախագահի դժգոհությունն աճում է նույնիսկ դեմոկրատական կուսակցության կողմնակիցների շրջանում։ Փյու հետազոտական կենտրոնը վերլուծություն է անցկացրել առաջատար 17 երկրներում, որի արդյունքում պարզվել է, թե Միացյալ Նահանգների վարկանիշը աշխարհում աճել է, իսկ Ռուսաստանին է նվազել։ Հարցվածների 61%-ն հայտարարել են Ամերիկայի նկատմամբ բարենպաստ վերաբերմունքի մասին։ Միաժամանակ նշվում է, թե մի շարք երկրներում լրջորեն նվազել է Ջո Բայդենի վարկանիշը։ Իտալիայում, Ֆրանսիայում, Հունաստանում և Իսպանիայում նրա նկատմամբ վերաբերմունքը նվազել է առնվազն 20%-ով, իսկ Իսրայելում ընդհանրապես վերաբերմունքը բացասական է։ Լուծման հասնելու ուղղությամբ առաջընթաց ապահովելու հարցում Միացյալ Նահանգները պատրաստ են ներգրավվել Հայաստանի և Ադրբեջանի հետ ցանկացած ձևաչափում, այդ թվում ՀՀԿ Միսկի խմբի համանախագահության ձևաչափում։ Այդ մասին ասել է փոխպետքարտուղար Քերն Դամֆրիդը։ Նրա խոսքով Վաշինգտոնը բաց է ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Ռուսաստանի և Ֆրանսիայի հետ քննարկումների համար առայն, թե միջազգային հանրությունը ինչպես կարող է լավագույնս օգնել Հայաստանին և Ադրբեջանին խաղաղության հասնելու հարցում։ Դամֆրիդը նաև ողջունել է հայ-թուրքական երկխոսությունը։ Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորումը կարևոր է առավել ընդգրկուն տարածաշրջանում խաղաղություն, կայունություն և բարեկեցություն ապահովելու համար, նշել է նա։ Բայդենը Հայաստանում դեսպանի թեկնածու է առաջադրել։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտնել է Հայաստանում Ամերիկայի դեսպանի պաշտոնին, Ուկրաինայում դեսպանի նախկին պաշտոնակատար Քրիստինա Քովինի թեկնածության առաջադրման մտադրության մասին, հայտնում է Սպիտակ տունը։ Ծնունդով Կալիֆոռնիայից Քրիստինա Քովինն արհեստավարժ դիվանագետ է։ Նա Ուկրաինայի ժամանել 2019 թվականի մայիսին և ստանձնել դեսպանի ժամանակավոր պաշտոնակատարի պաշտոնը Ջոզեֆ Փենիկտոնի հեռանալուց հետո։ Երկրորդ անգամ Ուկրաինայում փոխդեսպան Քրիստինա Քովինը դեսպանի գործառույթները որպես պաշտոնակատար ստանձնել է 2020 թվականի հունվարից մինչև մայիսի վերջ։ Դրանից առաջ 2016 թվականից մինչև 2019 թվականի ապրիլ նա զբաղեցրել է Փարիզում Ամերիկայի փոխդեսպանի պաշտոնակատարի, դեսպանատան տնտեսական հարցերով խորհրդականի պաշտոնները։ Դիվանագիտական գործունեության ընթացքում Քրիստինա Քևինը տարբեր պաշտոններ է զբաղեցրել Թայլանդի, Մեծ Բրիտանիայի, Ռուսաստանի, Եվրամիության, Ֆիլիպինների, ամերիկյան դիվանագիտական առաքելություններում։ Վաշինգտոնում պետքարտուղարությունում նա աշխատել է Եվրամիության խնդիրների և Սլովենիայի հետ երկկողմ հարաբերությունների ոլորտում։ Ավելի վաղ իր կարիերայի ընթացքում Քևինը Վաշինգտոնում ազգային անվտանգության խորհրդում հանդիսացել է Եվրամիության, Ուկրաինայի և Բելարուսի հարցերով տնորեն։ Քրիստինա Քևինը քաղաքագիտության բակալավրի աստիճան է ստացել Աքսիդենտալ քոլեջից, իսկ ռազմավարական հետազոտությունների մագիստրոսի աստիճանը բանակի և պատերազմի քոլեջից։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանի պաշտոնը 2019 թվականի փետրվարի 19-ից զբաղեցնում է Լին Թրեյսին, սակայն նրա պաշտոնավարման ժամկետը մոտենում է ավարտին։ Ամենայն հավանականությամբ Սենատը չի հասցնի ամռան ընթացքում քննարկել Քևինի թեկնածությունը, քանի որ հուլիսի 4-ից արձակուրդ է գնում։ Արդեն սեպտեմբերին Սենատը կքննարկի նրա թեկնածությունը և հավանություն ստանալուց հետո Քրիստինա Քևինը կժամանի Երևան պաշտոնական պարտականությունները ստանձնելու։ Նախագահ Ջո Բայդենն հայտարարել է, որ Միացյալ Նահանգները հաջորդ տարի նավթի ռեկորդային քանակություն կարծունահանի։ Միայն այս ամիս Միացյալ Նահանգներում օրական
12 միլիոն բարել նավթ է արդյունահանվել։ Սա ավելին է, քան իմ նախորդի օրոք արդյունահանվող միջինը։ Մենք հաջորդ տարի նոր ռեկորդ սահմանելու ճանապարհին ենք, ասել է Բայդենը։ Մեքսիկացի ականավոր գիտնական 37-ամյա Հեկտոր Կաբրերա Ֆուենտեսը դատապարտվել է 4 տարվա ազատազրկման Ռուսաստանի օգտին լրտեսություն անելու մեղադրանքով։ Մայամիի դատարանում նա հայտարարել է, թե զղջում է Միացյալ Նահանգների դեմ իր գործողությունների համար։ Սինգապուրում բնակվող Ֆուենտեսը Մայամիում ձերբակալվել է 2020 թվականին, արտարադատության նախարարությունը ապացույցներ էր ստացել, որ 1 տարի առաջ Ֆուենտեսին հավաքագրել են ռուսական գաղտնի ծառայությունները Ամերիկայի դեմ աշխատելու համար։ Արևմտյան Վիրջինիայում մասնավոր ուղղաթիռ է կործանվել, ուղղաթիռում զբոսաշրջիկներ են եղել, զոհվել է 6 մարդ։ Բել Մակնիշի ուղղաթիռը կործանվել է թիվ 17 մայրուղու վրա Լոգան Քաունթի Քելի Լերան մոտ։ Փրկարար ծառայության փոխանցումը զոհվածների ինքնությունը այս պահին չի հաղորդվում։ Ավիաբթարից հետո մայրուղին 1 օր փակ եղել։ Դաշնային ավիացիոն վարչությունը քննություն է սկսել վթարից հետո։ Վթարի պատճառները հայտնի չեն։ Ռուսաստանի գործողությունները ոչնչով չեն տարբերվում նացիստների արածից։ Հաղթանակի արագացումը Ուկրաինայի ազգային նպատակն է, նախագահ Վլադիմիր Զելենսկին այդ մասին ասել է կեսգիշերային ուղերձում։ Պատերազմի 119 օրերն ամփոփելով նախագահը նշել է, թե Ռուսաստանի գործողությունները ոչնչով չեն տարբերվում նացիստների արածից։ Ըստ նրա, ազատագրելու են բոլոր հողերը և հնարավորինս շուտ հասնելու հաղթանակի։ Ուկրաինացի զինվորականները հարվածել են Ռուսաստանի կողմից օկուպացված Ղրիմում գտնվող ռուսական ռազմական օբյեկտներից մեկին։ Ուկրաինայի զինված ուժերը հաջողությամբ հարվածել են հակառակորդի ռազմական օբյեկտներին և կշարունակեն հարվածել, ասել է Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Ալեքսեյ Արեստովիչը։ Նա ասել է, որ պետք է տարբերակել Ռուսաստանի տարածքը այն հողերից, որոնք ռուսական իշխանությունները համարում են ռուսական տարածք, բայց դա ուկրաինական է, Ղրիմի նման։ Պատերազմի սկզբից ի վեր ավելի քան 8 միլիոն մարդ է լքել Ուկրաինան։ Միավորված ազգերի կազմակերպության փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի տվյալներով, փախստականների մեծ մասը, ավելի քան 4 միլիոն մարդ, մեկնելել է Հաստան։ Փախստականները գնում են նաև Ռումինիա, Մոլդովա, Սլովակիա, Հունգարիա և Եվրոպական այլ երկրներ։ Պատերազմի սկզբից ի վեր Ուկրաինայում սպանվել է ռուսական զինուժի 34,400 զինվորական, Ուկրաինայի գլխավոր շտաբի տեղեկություններով ևս 1,000-ը գերեվարված են։ Ուկրաինացիները ոչնչացրել են 216 ինքնաթիռ, 183 ուղղաթիռ, 1,496 տանկ, 3,622 զրահամեքենա, հրետանային 752 համակարգ, հակաութային պաշտպանության 100 միջոց, այլ զինտեխնիկա։ Ուկրաինայում պատերազմի սկզբից ի վեր ավելի քան 4,500 խաղաղ բնակիչ է զոհվել, ավելի քան 5,700-ը վիրավորվել։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակը նշում է, որ իրական կորուստները կարող են շատ ավելի մեծ լինել, պայմանավորված նրանով, որ ակտիվ ռազմական գործողությունների վայրերից լիարժեք տեղեկատվություն չի ստացվում։ Իսկ այսօր Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովը հայտնել է, որ ամերիկյան հայ-մարս բազմակի հրթիռային համակարգերի խմբականակը ժամանել է Ուկրաինա։ Շնորհակալություն իմ ամերիկացի գործընկեր և ընկեր պաշտպանության նախարար Լոյդ Աստնին այս հզոր գործիքների համար։ Ռուս զավթիչների համար ամառը թեժ է լինելու, իսկ որոշների համար վերջինը, գրել է Ռեզնիկովը Twitter-ի իր էջում։ Հավելենք, որ Պենտագոնը համաձայնել էր Ուկրաինային փոխանցել մի քանի հայ-մարս բազմակի հրթիռային համակարգեր, որոնք ճշգրտությամբ և հեռահարությամբ գերազանցում են Ուկրաինայում ռուսական բանակի կողմից օգտագործվողներին, սակայն նախագահ Բայդենի վարչակազմը պայման է դրել, որ դրանք չպետք է օգտագործվեն ռուսական տարածքում գտնվող թիրախների դեմ։ Ոստիկանությունը Ենսինոյում ձերբակալել է 3 անձանց, որոնք մեղադրվում են այս գիշեր Ենսինոյի տներից մեկի կողոպուտի մեջ։ Լոս Անջելեսի ոստիկանությունը ազանգ է ստացել զանգարող կնոջ հետ խոսակցությունը անսպասելի անջատվել էր, իսկ դեպքի վայր իրավապահներ էին ուղարկել։ Կինը հայտնել էր, թե մի քանի անձինք են ներխուժել 17,900 Valley Vista Boulevard հասեում գտնվող տուն, կոտրելով ետնամուտքի դուռը։ Զենքի սպառնալիքով կողոպտիչները գումար, ժամացույց և բջջային էին գողացել։ Ժամանած ոստիկանները նկատել էին նրանց շրջափակել տարածքը և վարշեցրած շների միջոցով արագ հայտնաբերել։
Մասնագետները որոնում են կոյոտին, որը փոքրիկ երեխայի վրա է հարձակվել Fountain Valley-ում, ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել Miles Square Park-ի տարածքում, Euclid փողոցի և Stonecrest Avenue-ի խաչմերուկում։ Առայժմ հայտնի չէ, թե որ ժամին է եղել հարձակումը։ Երեքամյա երեխային տեղափոխել են հիվանդանոց, նրա առողջական վիճակի մասին ևս տեղեկություններ չեն հաղորդվում։ Կենդանուն հայտնաբերելուն պես հարկադիր կնեցնելու են, որպեսզի կանխեն հնարավոր այլ հարձակումները։ Դաշտային պահուստայինը ընդդեմ գնաճի։ Դաշտային պահուստային համակարգը խորապես հավատարիմ է գնաճի նվազեցմանը։ Գործիչները մտադիր են արագ գործել վերջին 40 տարիների ընթացքում ամենաբարձր գների աճի դեմ։ Այդ մասին հայտարարել է համակարգի ղեկավար Ջերոմ Փաուելը։ «Չափազանց կարևոր է, որ մենք նվազեցնենք գնաճը, եթե ցանկանում ենք կայուն ժամանակաշրջան ունենալ աշխատաշուկայում», ասել է Փաուելը կոնգրեսում բանկերի գործերով հանձնաժողովի նիստում։ Նա նկատել է, թե առաջիկա ամիսներին համակարգը համոզիչ ապացույցներ է փնտրելու գնային ճնշման թուլացման վերաբերյալ։ Նշենք, որ գնաճը զգալի գերազանցում է համակարգի նշաձողային 2% գնաճը։ Փաուելը արձանագրել է, որ նախորդ ամիս գների, բայց սննդի և էներգիայի սովորաբար անկայուն գների աճը հավասարվել կամ անգամ նվազել է, թեպետ Ուկրաինայում պատերազմն ու համավարակի հետևանքները շարունակում են նպաստել ինֆլացիային։ Մեկ շաբաթ առաջ համակարգը տոկոսադրույքը բարձրացրեց 3/4% կետով, դա ամենաբարձր ցուցանիշն է սկսած 1994 թվականից։ Փաուելը նշել է, թե այս տարի ևս 1.75%-ով նախատեսում են բարձրացնել տոկոսադրույքը։ Համակարգի այս քայլը վատթարացրել է կանխատեսումները ռեցեսիայի հնարավորության վերաբերյալ։ Փաուելը նշել է, թե անսպասելի զարգացումները չեն բացառվում, սակայն իրենք պարտավոր են ճկունություն ցուցաբերել։ Ամերիկյան տնտեսությունը հզոր և լավ հնարավորություններ ունի ավելի կոշտ դրամավարկային քաղաքականություն վարելու, ասել է նա։ Քանի որ գնաճն այսօր քաղաքական սուր խնդիր է դարձել, այն կարող է սպառնալ կոնգրեսում ուժերի դասավորության վրա հոգուտ հանրապետականների։ Փաուելը հայտնվել է բոլոր կողմերի քննադատության տակ։ Դեմոկրատները նրան մեղադրում են միտումնավոր տոկոսադրույքը բարձրացնելու, ռեցեսիայի վտանգ առաջացնելու մեջ, հիշում անգամ, որ նրան այդ պաշտոնին նշանակել է նախագահ Դոնալդ Թրամփը։ Միևնույն ժամանակ հանրապետականներն էլ Փաուելին մեղադրում են ավելի վաղ տոկոսադրույքը չբարձրացնելու մեջ։ Կհանդիպենք գովազդային կարճ ընդմիջումից հետո և կծանոթանանք օրվա միջազգային նորություններին։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental, 818-455-5000, իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը 1 օրում All on 4 մեթոդով, 818-455-5000, Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ, կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental, 818-455-5000. Athinas Cake Studio, խմորեղենի վարպետների արդեն 3-րդ սերունդը ձեզ դիմում է աննախադեպ առաջարկով, եվրոպական տեխնիկայով և լավագույն փորձառությամբ դասընթացներ, որոնց ընթացքում կսովորեցնեմ պատրաստել տորթեր, սպանչ կեյքի տեսականի, բեզեներ, կրեմով աշխատանքներ, կրեմով ծաղիկներ, ինչպես ճիշտ և ապահով պատրաստել բազմահարկ տորթեր, պատել ֆոնդանտով, ճիշտ հաշվել տորթերի չափսերը։ Կսովորեցնենք կեյք արտի տեխնիկայի գաղտնիքները, պատրաստել թխվածկաբլիթ, մակարոն, մրգային խմորեղեններ, հատապտուղներով և մրգային թարթեր, արևելյան չոր և թաց խմորեղեններ և այլն։ Ունենք դասընթացներ նաև մանուկների համար, գրանցվելու համար զանգահարեք Athinas Cake Studio, պաստարին երևացող հեռախոսահամարներով։ Թամարա պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ, և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։
Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Նոյեմբերի 9-ին Կառավարության ազգային ժողովի շենքում պետական նշանակության այլ օբյեկտներում ու վայրերում տեղի ունեցած զանգվածային անկարգությունների գործով ԱԱՀ-ում նախաքննությունը շարունակվում է, այդ թվում այն ժամանակ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի նկատմամբ բռնություն գործադրելու դրվագով։ Քրեական գործով ըստ դատախազության ներկայումս 25 անձ ունի մեղադրյալի կարգավիճակ։ Քրեական գործից անջատվել եւ մեղադրական եզրակացությամբ դատարան է ուղարկվել 29 անձի վերաբերյալ 10 քրեական գործ։ Գործերից 5-ով 9 անձի վերաբերյալ կայացվել է մեղադրական դատավճիռ։ 20-ամյա զինծառայող Հրաչ Փիլիպոսյանի մահից 6 օր անց հարուցվել է քրեական գործ։ Ըստ դատախազության գործը հարուցվել է դեռ հունիսի 19-ին մի քանի հոդվածներով։ Նշանակված է փորձակնություն, իրականացվում են բոլոր անհրաժեշտ գործողությունները, դեպքի բոլոր հանգամանքները լիարժեք պարզելու նպատակով փոխանցել են դատախազությունից։ 20-ամյա Հրաչը Ճամբարակի Զորամասում էր ծառայում, մարտական հերթափոխի է եղել Վերին Շորժայի սահմանին։ Դեպքը տեղի ունեցել հունիսի 18-ին։ Վարդենիսի ավականուց հայտնել էին, թե զինծառայողը հակառակորդի կրակոցից է զոհվել։ Պաշտպանության նախարարությունը միայն հաստատեց լուրը, որ զինվոր է զոհվել, թե ինչից, ինչպես, ինչ հանգամանքներում, որևէ տեղեկություն նախարարությունը մինչ այս պահը չի հաղորդել։ Դիմադրության շարժման ակտիվիստների կողմից Գյումրու Երևանյան խճուղում ընդդիմության ավտոերթի ընթացքում տարեցների ծեծի ենթարկելու գործի քննությունը հետաձգվել է, դուժողները չեն ներկայացել նիստին։ Դատարանը անհրաժեշտ է համարել նրանց ներկայությունը եւ որոշել է նիստը հետաձգել։ Հաջորդ դատական նիստը կայանալու է հուլիսի 7-ին։ Հիշեցնենք, որ այդ օրը մի խումբ ցուցարարներ ծեցել էին 56, 72, 74 եւ 84 տարեկան տղամարդկանց։ Գործով կալանավորված են 5 դաշնակցականներ, այդ թվում պատգամավոր Եղան Մանուկյանի որդին։ Որոշ լրատվամիջոցներում տեղեկություններ են տարածվել, թե դժողները գործարքի են գնացել կալանավորվածների հետ եւ չեն ցանկանում բողոքել։ Դատախազությունը պնդում է, որ կան բոլոր փաստական ապացույցները եւ գործը կարճելու որևէ հին գոյություն չունի։ Ռուբեն Վարդազարյանի լիազորությունները դադարեցվեցին։ Բարձրագույն դատական խորհուրդն այսօր որոշեց դադարեցնել խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանի լիազորությունները։ Որոշումը ընթերցեց խորհրդի նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջանգիրյանը։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ լիազորությունները կասեցված Ռուբեն Վարդազարյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ բավարարել բարձրագույն դատական խորհրդի անդամ նախագահ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Ռուբեն Վարդազարյանի լիազորությունները էական կարգապահական խախտման հիմքով դադարեցնել, հայտարարեց Ջանգիրյանը։ Վարդազարյանի լիազորությունները որպես բարձրագույն դատական խորհրդի ղեկավար, ինչպես նաև դատավոր կասեցվել էին դեռ նախորդ տարվա ապրիլին արդարադատության իրականացմանը միջամտելու վերաբերյալ նրա դեմ հարուցված քրեական գործի հիմքով։ Դրանից հետո տարիքով ավագա լինելու պատճառով բարձրագույն դատական խորհրդի ղեկավարի պաշտոնակատար դարձավ Գագիկ Ջանգիրյանը։ Հենց նրա ղեկավարության ժամանակ էլ Վարդազարյանի դեմ հարուցվեց կարգապահական վարույթ հարցազրույցներից մեկի հիման վրա։ Դրանում Վարդազարյանը կարծիք էր հայտնել, թե Գագիկ Ջանգիրյանը չէր կարող ընտրվել կառույցի անդամ տարիքային սահմանափակման պատճառով։ Վարդազարյանի լիազորությունները դադարեցնելու վերաբերյալ այսօր հրապարակված որոշմանը դեմ է քվեարկել միայն մեկը՝ Անիմա Խիթարյանը։ Նշենք, որ Վարդազարյանը օրերս հրապարակել էր իր և Ջանգիրյանի մասնակցությամբ անցած տարվա փետրվարի 20-ին տեղի ունեցած զրույցի սկանդալային ձայնագրությունը, որում բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատար Ջանգիրյանը հորդորում էր Վարդազարյանին ինքնակամ հեռանալ խորհրդի նախագահի պաշտոնից, երաշխավորելով, որ այդ դեպքում նրա դեմ քրեական գործեր չեն հարուցվի։ Այսօրվա նիստին Վարդազարյանը ներկա չէր։
Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Բաքվում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպմանն անդրադարձել է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը խաղաղության պայմանագրի ստորագրման հեռանկարին։ Դուք նշեցիք հարաբերությունների կարգավորման խաղաղության պայմանագրի ապագա պայմանագրի դրույթների մասին, որոնք փոխանցել եք։ Ի դեպ, մենք լսել ենք հայկական կողմի վարչապետ Փաշինյանի պատրաստակամությունը բանակցել այս թեմայով, ասել է Լավրովը։ Իլհամ Ալիևի պնդմամբ Նախիջևանի հետ հաղորդակցության ուղիների բացումը պաշտոնական Երևանի իրավական պարտավորությունն է, որը, սակայն, հայկական կողմը կյանքի կոչել չի շտապում։ Թուրքիայում երրորդ օրն է, հրշեջները պայքարում են խոշոր անտառային հրդեհների դեմ։ Մարմարիս քաղաքի մերձակայքում կրակը մարելուն խանգարում են ուժգին քամիները։ Թուրքական աղբյուրների փոխանցմամբ հրդեհաշիջման աշխատանքներին ներգրավվել է ավելի քան 2500 հրշեջ, տասնյակ ուղղաթիռներ և ինքնաթիռներ։ Թուրքիայի իշխանություններն հայտարարել են, որ մինչ այս պահ հրդեհից տուժել է մոտ 3000 հեկտար անտառ, տարհանվել է մոտ 300 մարդ։ Հրդեհի պատճառների մասին չի հաղորդվում։ Մեծ Բրիտանիայի խորհրդարանի անդամ Սերա Օուեն երկրի վարչապետ Բորիս Ջանսոնին քննադատել է այն բանի համար, որ նա հարկատուների գումարները իբր օգտագործել է իր սիրացյալին պահելու համար։ Առաջին անգամ չէ, որ մենք մեղադրանքներ ենք լսում, որ վարչապետը փորձել է հարկատուների 100 հազարավոր գումարները ծախսել իր ընկերուհու վրա, ասել է Օուենը։ Բորիս Ջանսոնը նոր է դուրս եկել սեքս սկանդալից։ 2019 թվականին լայն հասարակությանը հայտնի դարձավ, որ քաղաքական գործիչը Լոնդոնի քաղաքապետ եղած ժամանակ հարաբերությունների մեջ է եղել ամերիկացի գործարարի հետ։ Փամպեոն Ռուսաստանին մեղադրել է ցեղասպանության մեջ։ Միացյալ Նահանգների նախկին պետքարտուղար և 2024 թվականի նախագահական ընտրարշավի հավանական թեկնածու Մայք Փամպեոն հայտարարել է, որ Ռուսաստանի պատերազմն Ուկրաինայի դեմ ծրագրված ցեղասպանությունը և դրա նպատակն է ստեղծել նոր ռուսական կայսրություն նախկին խորհրդային միության տիպի։ Պուտինի անօրինական հարձակողական պատերազմը իրենից ներկայացնում է ծրագրված ցեղասպանություն, այսինքն ժողովրդի կանխամտածված ոչնչացում, ինչպես դա սահմանված է 1948 թվականին ՄԱԿ-ի կանոնադրությամբ, ասել է Փամպեոն նախորդային ելույթ ունենալով Վաշինգտոնի Հատսոնի ինստիտուտում։ Նրա կարծիքով Վլադիմիր Պուտինի ծրագրերի մեջ է մտնում նաև նախկին խորհրդային հանրապետությունների տարածքում էներգետիկ ռեսուրսների բռնագրավումը և էներգետիկայի ոլորտում ռուսական պայմանները հետագայում բռնի պարտադրելը։ Դա կհանգեցնի մեծ տնտեսական կորուստների Ամերիկայի և ամբողջ աշխարհի համար, ասել է Փամպեոն։ Նրա կարծիքով իրադարձությունների նման զարգացումը կանխելու միայն մեկ միջոց կա՝ թույլ չտալ, որ Ռուսաստանը վերահսկողություն հաստատի Դոնբասի նկատմամբ և շարունակել համապարփակ օգնությունն Ուկրաինային։ Ամերիկան ունի Էբրամս տանկերի մեծ պաշարներ, զգալի մասը պետք է անհապաղ պատրաստվի Ուկրաինա ուղարկելու համար, ասել է նա։ Նա նաև կոչ է արել Կիևին տրամադրել ամերիկյան արտադրության Պետրիատ հակաօդային պաշտպանության համակարգեր, նշելով, որ ներկայիս խորհրդային ժամանակաշրջանի S-300 համակարգերը բավարար չեն։ Փամպեոն ելույթ է ունեցել հոգուտ նոր գլոբալ դաշինքի ձևավորման, հանուն ազատության, որը կարող է դիմակայել ինչպես ռուսական, այնպես էլ չինական ագրեսիային և անվտանգության նոր ճարտարապետության ստեղծման Ուկրաինայում, Իսրայելում և Թայվանում հենակետերով։ Նա մերժել է այն գաղափարը, որ Մոսկվային հանգստացնելը կարող է ինչ-որ օգուտ բերել։ ՆԱՏՕ-ի շրջանակներում համերաշխությունն առաջնային նշանակություն ունի։ Գերմանիան և Ֆրանսիան չպետք է հաշվի առնեն Կրեմլի որևէ ցանկություն, ասել է նա։ Ամերիկյան լցակայներում բենզինի արժեքը 3-վա ամեմատ նվազել է 1 սենթով, վաճառվում է 1 գյալոնը 4.94 դոլարով։ Բենզինի գները երկրում ամենաբարձրն են մնում Կալիֆոռնիա նահանգում, որտեղ վարորդները 1 գյալոնի համար միջինը 6.35 դոլար են վճարում 2 սենթով պակաս։ Լոս Անջելես քաունթիում ռեգյուլար տեսակի բենզինի 1 գյալոնի արժեքը 6.38 դոլար է 1 սենթով պակաս։ Օրենջ քաունթիում բենզինը վաճառվում է 6.31 դոլարով։ Բենզինը ամենաեժանը վաճառվում է Սիերա քաունթիում 6.15 դոլարով, ամենաթանկը վաճառվում է Ալփայն քաունթիում 7.79 սենթով։ Հայաստանի նախկին նախագահի որդին ցանկացել է գնել Մեկդոնալդսի ռուսական ցանցը։ Դիտենք Դավիթ Խուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։
Հայաստանի նախկին նախագահ Արմեն Սարգսյանի որդին ցանկացել է գնել Մակդոնալդսի ռուսական ցանցի ակտիվները։ Մայիսի 19-ին Մակդոնալդսը արևմտյան պատժամիջոցների ֆոնին հայտարարել էր ռուսական ակտիվները գործարար Ալեքսանդր Գովորին վաճառելու մասին։ Forbes-ին հայտնի է դարձել, որ բացի Ալեքսանդր Գովորից, Մակդոնալդսի ռուսական ցանցի նոր սեփականատիրոջ համար մրցույթին մասնակցել է եւս 5 անձ։ Դիմողների թվում եղել են Հայաստանի նախկին նախագահ Արմեն Սարգսյանի որդին, ռեստորատորներ Արկադի Նովիկովը եւ Անտոն Պինսկին, Ռուսաստանում Մակդոնալդսի ֆրանչայզերներ Ռոստիսլավ Օրդովսկի, Տանաևսկի Բլանկոն եւ Ակայրատ Բորոնբաևը, Kismet Capital Group-ի ներդրող եւ հիմնադիր Իվան Տավրինը։ Մայիսի 19-ին Մակդոնալդսը հայտարարել է ռուսական ակտիվների վաճառքի մասին Նովոկուզնեցկից Յուշկուզբաս Ուգոլ ածխային ընկերության նախկին համասեփականատեր Ալեքսանդր Գովորին, որը ղեկավարել է Սիբիրում Մակդոնալդսի 25 ռեստորանները։ Գործարքը նախաձեռնել են ռեստորանային բիզնեսի ամերիկացի սեփականատերերը։ Ապրիլին Դուբայում նրանք մի շարք հարցազրույցներ են անցկացրել պոտենցիալ գնորդների հետ։ Բանակցությունների ընթացքին ծանոթ երկու աղբյուրներ Forbes-ին հայտնել են, որ 6 հավակնորդներից մեկը եղել է նաև Հայաստանի նախկին նախագահ Արմեն Սարգսյանի որդին։ Զրուցակիցների խոսքով պետության նախկին ղեկավարի ընտանիքը գրասենյակ ունի Լոնդոնում։ Արմեն Սարգսյանն ունի երկու որդի՝ Վարդան և Հայկ Սարգսյանները։ Հայտնի չէ սակայն, թե ով է եղել դիմողը։ Forbes-ը նշում է, որ հարցում է ուղարկել Հայաստանի նախկին նախագահի մամուլի ծառայությանը, բոլորի հետ անցկացվել է լիարժեք հարցազրույց, ամերիկացիները հանդիպել են բոլորի հետ։ Նրանք դեմ առ դեմ զրուցել են 4-ի հետ, իսկ մյուս 2-ի հետ հարցազրույցներն առցանց էին, ասել է գործարքին մոտ կանգնած աղբյուրը։ Հանդիպումների ժամանակ Մակդոնալդսի ղեկավարները պոտենցիալ գնորդներին հարցրել են, թե ինչպես են նրանք մտադիր ղեկավարել բիզնեսը, ասել է բանակցություններին ծանոթ աղբյուրը։ Նրա խոսքով Մակդոնալդսի հիմնական նպատակը ապահով մեկին գտնելն է ընկերությունում հայտնի մարդու։ Այս է պատճառը, որ նախապատվությունը տրվել է Գովորին, որի հետ Մակդոնալդսը 25 տարիներ աշխատել է, կարծում է աղբյուրը։ Այսօր այսքանն ենք նախատեսել, կհանդիպենք վաղը, դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։